Այսօր վակցիայի մասին ինչ կարծիք ունեք? Շատ արդյունավետ եմ համարում այսօրվա ակցիան։ Ակցիան ուղված էր ներկայիս նացիզմին, և իսկապես մենք տեսնում ենք, որ նացիզմը իրոք իր այսպես ճյուղերը և տարածվել է ամբողջ այդ գլոբալիստական աշխարհով, մեկ, որ շատ մեծ վտանգ է ներկայացնում աշխարհի համար, և այսօր իհարկե Վլադիմիր Պուտինը ճիշտ կարելի անում, որովհետև եթե այդպես թողներ և Ուկրաինան էլ գնար և ՆԱՏՕ մտներ, նա շատ կհզորանար և այդ ուժերը անհավասարակշիռ կլինեին, այնտեղ որ հիմա հավասարակշռվում է, գոնե թե հավասարակշռում է, դա արդեն շատ կարևոր է, որովհետև այդպես եթե այդ նացիզմի դիմաց չկանգնի որևէ մեկը կամ մի ուշ կամ մի երկիր, օրինակ հանդինս Ռուսաստանի, ուրեմն նացիզմը մեծ չարագործություններ կարող է անել ամբողջ աշխարհով մեկ, և մենք մեզ վրա ենք դա դարեր շարունակ զգում, այդ բարբարոսությունը, այդ ռասայական խտրականությունը, այդ վանդալիզմը, մենք տեսել ենք կոտորած, մենք ողբերգություն ենք ապրել, մենք տեսել ենք նաև մշակութային վանդալիզմ, մեր մշակութային կոթողներն են ոչնչացրել, և այսօր էլ այս զարուրելի 44-օրվա պատերազմից հետո մենք տեսանք դարձյալ վանդալիզմ, ինչպես մեր մշակութային կոթողները վերացրեցին, այնպես որ իհարկե պետք է այս սարսափելի վիճակը հավասարակշռվի, գոնե այս պահին հավասարակշռվի, որտև գնում է աշխարհ այդ միաբևեր կենտրոնին, որտեղից պիտի մեկ բևերից ռեկավարվի աշխարհը, իսկ դա այդ բևերը այնքան էլ այդպես բարի չի իր գործունեությամբ, այնպես որ պետք է, որ այդ բևերի որշակի չափով չափավորեն բևերի գործունեությունը, մինչև որ ես կարծում եմ, որ և երկրները, և ազգերը կհասկանան, որ բոլոր դեպքերում պետք է բոլորը պայքարեն միասին այս նացիզմի, նոր ֆաշիզմի դեմ։ Շնորհակալություն։